Երկուամյա Տիգրանի անհետացումը ցնցել է ամբողջ Հայաստանը։ Բոլորը տխուր են, բոլորը սպասում են ու աղոթում։ Կոտայքի թեմի առաջնորդանիստ Կեչառիս վանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդ բարձրաշնորհ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի Կարմիր կիրակիի Սուրբ Պատարագ է մատուցել Տեր Սահակ քահանա Սահակյանը։ Կադրերից պարզ է դառնում, որ պատարագին մասնակցել են նաև Մարմարիկ գյուղում օրեր առաջ կորած փոքրիկ Տիգրանի ծնողները։ Սրբազան հոր կարգադրությամբ թեմի բոլոր եկեղեցիներում պարբերաբար կկատարվի աղոթք՝ կորած երեխայի շուտափույթ գտնվելու հավատով։ Հիշեցնենք, որ Մարմարիկ գյուղում մեկ շաբաթ է չեն գտնում անհետ կորած փոքրիկ Տիգրանին։ Մայիսի 9-ին նրա ծննդյան երկուամյակն էր։ Ծնողները, հարազատները, ծանոթ ու անծանոթ հույս ունեին, որ ծննդյան հրաշք տեղի կունենա։ Փոքրիկին գոնե մինչ իր ծննդյան տարեդարձը կգտնեին։ Այնինչ մինչև այժմ Մարմարիկ գյուղում կատարվում են որոնողափրկարարական աշխատանքներ։ Գետն ընկնելուց բացի կան նաև երեխայի կորելու տարբեր վարկածներ, որ գիշատիչն է տարել, գողացել են և այլն, սակայն մինչ այս պահը որևէ բան դեռևս հստակեցված չէ։